Վերջը երկու հարևանների ձեռներից բռնեցին ու տարան նստացրին իրար դիմաց, որ խոսեն։ Մանրամասն չասացին, թե ինչ են խոսել, բայց ակնկալիքները ու արդյունքները նույնն էին, ոնց որ թե բան չի փոխվելու։ Մենակ թե ասում եմ, հիկմանից պիտի նայան ու որոշեն, թե կրակողն ով էր։ Դու ես! Բայց ես մեր Բաղրամյանցի թե ոնց վերկացավ գնաց, չհասկացա։ Ախր երեք հատ խնձոր էր ուզել գնալուց առաջ, բայց մեկի պոչն էր ցույց չտվեցին։ Խոսելուց հետո էլ նստեց ու պատմեց, թե ինչ է եղել, ու պարզվեց, որ ինքը սկզբում այդքան էլ ճիշտ չի ասել ինձ, թե թվերը խառնել է, մետրերն ու հեկտարները, բայց դե խեղճ ու ամեն ինչից լավ չպիտի լինի, մի երկու թիվ էլ կարող է խառնում է։ Այդ թվեր խառնելը մի կերպ կուլ տվեցի, բայց գոնե ճիշտ բառեր ընտրել կարելի է, չէ՞։ Ախր որ ասում ես այդ մի կտոր հողը այդքան էլ մի բան չէր, ես այն 4 օրն եմ հիշում ու մասնիկներին, որ էլ այդ մի քանի մետրի վրա կանգնել չեն կարող։ Ըն հեծանիվով գործի գնալու պահը փաստորեն մտքովս ճիշտ էր անցել։ Ախր շատ վճռական էլի ես գլխավոր ծառան, այսքան շուտ ո՞նց է գլխի ընկնում, որ ինձ համար բարեփոխումներ են պետք, զարմանում եմ։ Մարդը այսօր ասում է, նույն շաբաթ անում է, ուղղակի մինչև ասել է մի 3 տարի պետք է, թե հիմա թող 800 հոգի ոտքով գործի գնան։ Ասում են քայլելը կոռուպցիայի ամենամեծ թշնամին է, իսկ մինչև իրեն քայլեն, ես կգնամ ու մի քիչ ապրանք դրսից կբերեմ, որ ծախեմ, դաշտը ազատ, հարկերը քիչ, բայց վառելիք բերել պետք չէ, այդ մի բանից միայն իրենք են լավ հասկանում։